Այ սայալինելու մեր լոզունգը։ Նասմերտի բոյ մի պայջո։ Առաջկա խորհրդարանական ընտրություններին Հայաստանի կոմունիստական կուսակցությունը մտադիր է ցույց տալ իր հզորությունը։ Կուսակցության ղեկավար Ռուբեն Թովմասյանը չի կասկածում, որ պայքարը թեժ է լինելու, և միաժամանակ վստահ է, որ հաղթահարելու են 5%-անոց շեմը, և ժողովրդին հուզող հարցերը հնչեցնելու են ազգային ժողովի ամբիոնից։ Կոմունիստներն արդեն սկսել են իրենց ոչ պաշտոնական քարոզարշավը։ Այսօր Հայաստանի կոմունիստական կուսակցության առանձին ընկերներ, առանձին ղեկավարներ, այդում նաև ես, լինում ենք մարզերում, հանդիպում ժողովրդի հետ, զրուցում, առանց քարոզ արշավ մղելու։ Կոմունիստների միակ խնդիրն ըստ նրանց առաջնորդի ֆինանսական է, ինչպես հայթայթել 8 միլիոն դրամ խորհրդարանի ընտրություններին մասնակցելու թույլ տվություն ստանալու համար։ Բայց մենք գտնելու ենք այդ հնարավորությունը։ Ընկեր Թովմասյան հրաժարվեց մեկնաբանել իշխանական ճամբարում սկսած կադրային փոփոխությունները, փոխարենը ժողովրդին խնդրեց հետևություններ անել։ Մենք ասում ենք ամբողջ իշխանությունը ժողովրդին, հանրապետականը և մյուսներն ասում են օլիգարխներ ամբողջ երկրի միացեք, թաղային հեղինակություններ միացեք, ամեն ինչ արեք, որպեսզի այս կամ այն մարդը ընտրվի։ Նելի Լազարյան, Արամ Մնացականյան, ԱԻՓ։